Տերը օրհնի ձեզ, այսօր լավ օր է։ Ամեն օրը, որ Տերը արարել է մեզ համար, այդ օրերի մեջ մի հետաքրքիր բան կա։ Ամեն օր ինչ որ ձևով Տերը ներազդում է կամ իր ազդեցությունն է թողնում մեր կյանքի վրա։ Եվ Տերը ուզում է, որ իրոք մեր այս երկրային պանդխտության կյանքը փառավորի իր սուրբ անունը։ Դուք գիտեք, որ երկնքի արքայության դեսպաններն եք այս երկրի վրա։ Դեսպանի գործը գիտեք որն է, որ ներկայացնի իր երկրի փառքը, իր թագավորության փառքը, իր թագավորության արժեքները, իր թագավորության այն մեծությունը, վեհությունը, որ կա իր թագավորության մեջ։ Եվ դուք երկնքի արքայության որդիներդ այս երկրի մեջ որպես դեսպաններ ունեք գործ անելու, եւ այդ գործը կայանում է նրանում, որ դուք պետք է ներազդեք այս աշխարհի վրա, որպեսզի այս աշխարհը տեսնի երկնքի արքայության ողջ վայելչությունը ձեր միջոցով, ձեր վկայության միջոցով, ձեր ապրած կյանքի միջոցով, ձեր ցույց տված հավատքի միջոցով։ Եվ Տերը սա ուզում է, որ դուք անեք, որովհետև դուք Աստծո արքայության որդիներն եք եւ դուստրերն եք։ Եվ փառք նրան, որ այդ մեծ գործը արել է քո կյանքի համար, որդեգրել է քեզ եւ դարձրել է իր որդին եւ դուստրը, եւ դու այսօր գործ ունես այս երկրի վրա անելու, ներկայացրա երկնքի արքայությունը իր ողջ փառքով եւ վայելչությամբ։ Բայց այդ գործը անելու համար մեզ պետք է մի կարևորագույն բանի ուշադրություն դարձնենք եւ այդ կարևորագույն բանը թույլ տանք, որ մեր կյանքը փոխի եւ ել ավելի հզոր ձևով ներազդի մեր վրա, որպեսզի մենք ել ավելի լավ կատարենք մեր պարտականությունը Աստծո կողմից դրված մեր կյանքի մեջ։ Դրա համար ես ուզում եմ խոսել Աստծո անփոփոխ խոսքի մասին։ Աստծո խոսքը անփոփոխ է։ Նա ենթակա չի փոփոխության։ Մեկը կա, որ ասի ամեն։ Մեկ ասեք ամեն, որ ես լսեմ, որ լսում եք։ Եսայի մարգարեության 55-րդ գլուխ 11-րդ խոսքը ուզում եմ կարդալ ձեզ համար։ Այնպես էլ կլինի իմ բերանից դուրս եկած խոսքը։ Նա ապարծուն չի վերադառնա ինձ մոտ, այլ կկատարի իմ փափագը եւ հաջողություն կունենա իմ բանում, ինչի համար ես ուղարկել եմ նրան։ Ուրեմն Աստծո խոսքը, որ Աստված ուղարկել է, նա պարապ Աստծոն ետ չի վերադառնալու։ Լսում եք, Աստծո ողջ ցանկությունը եւ նպատակը կայանում է նրանում, որ խոսքը ինքը որ ուղարկել է, ինքը գործի եւ պարապ ետ չվերադառնա։ Որովհետև Աստծո խոսքը պարապ ետ չի կարող վերադառնա Աստծուն, նա գործելու կարողություն ունի, նա փոխելու կարողություն ունի, նա ամեն բան նորոգելու կարողություն ունի։ Եվ շատ կարևոր է, որ մենք գնահատենք Աստծո բերանից դուրս եկած խոսքը, որովհետև դա պարապ խոսք չի, դա դատարկ խոսք չի։ Եթե Աստված մի բան հռչակել է, ասել է, արձակել է, իր բերանից արդեն դուրս է եկել։ Այս խոսքը պարապ խոսք չի, սա գործող եւ ներազդող խոսք է նրանց համար, ովքեր որ ընդունում են սա։ Ոմանք կարող է կարդում են Աստծո խոսքը իրանց կյանքում պարապա, գործ չի անում, բայց մյուսների կյանքում այդ խոսքը պարապ չի։ Մյուսների կյանքում խոսքը գործ է անում, նա ամեն օր գործ է անում, նա ամեն օր նորոգում է, ամեն օր կառուցում է, ամեն օր ինչ-որ բան փոխում է, որովհետև հասկանում է, որ այս խոսքը պարապ ետ չի վերադառնալու Աստծուն, նա եկել է որ գործի։ Ինչ է կարծում, եթե Աստված ծննդոց առաջի գլխում ասեր լույս լինի ու հանկարծ լույս չլիներ։ Դուք պատկերացնում եք նման մի բան։ Աստված ասում է լույս եղի ու լույսը չի եղնում, մեկ էլ Աստված բարկանում է, երկրորդ անգամ ասում է լույս ես քեզ չասեցի եղի։ Սենց բան կլներ, չէ։ Ամեն բան ենթարկվում է Աստծո խոսքին։ Համաձայն եք սրա հետ։
Ամեն բան ենթարկվում է ինչին, Աստծո խոսքին։ Եթե Աստված մի բան ասում է, անմիջապես եղնում է։ Աստված ասեց լուսատուններ լինեն եւ լուսատունները եղան։ Եվ նրանք չեն դանդաղել լինելու մեջ, նրանք անմիջապես եղել են։ Եվ Աստված այսօր ուզում է, որ մենք հասկանանք ինչ է նշանակում իմ բերանից դուրս եկած խոսքը ապարձուն կամ պարապ չի վերադառնա ինձ մոտ։ Սա նշանակում է, որ եթե Տերը մի բան հրճակել է, ասել է, արձակել է, այդ պարապ ետ չի գնա, դա դատարկ ետ չի գնա։ Ով գիտի, որ իր ձեռքին կա Աստծո կենդանի խոսք։ Դուք ունեք ամեն մեկը ձեր բնակարաններում, ձեր տանը մի քանի սուրբ գիրք, նոր կտակարան, հին կտակարան, Աստվածաշունչ գիրք։ Եվ դուք այս գիրքը, որ ունեք, սա Աստծո բերանից դուրս եկած խոսքն է։ Սա Աստծո խոսքն է, որ տրվել է քեզ։ Դու մեծ ժառանգություն ունես։ Դու շատ հարուստ մեկն ես։ Ձեռդ դիս սրտիդ վրա ու ասա ես շատ հարուստ մեկն եմ։ Երբևիցե մի նայի քո նյութականին, նյութականը չի որ քեզ հարստացնում է։ Քեզ ամենաահավոր ձևով հարստացնողը դա Աստծո խոսքն է, կենտանի խոսքն է։ Որքան Աստծո խոսքը մեծ լինի եւ շատ լինի եւ դրսևորվի քո կյանքի մեջ, այնքան դու հարուստ ես լինելու։ Ամեն։ Ով համաձայն սրա հետ։ Որքան Աստծո խոսքը շատ լավ իմանաս եւ շատ նրանով ապրես, շնորհակալություն բալա։ Տեր օրհնի քեզ։ Որքան շատ Աստծո խոսքը դրսևորվի քո կյանքի մեջ, այնքան դու հարուստ մեկն ես։ Ուրեմն ամենամեծ հարստությունը քեզ արդեն թողնված է, Աստվածաշունչ գիրքն է։ Դու ամենամեծ հարստության արդեն արժանացած մեկն ես։ Դրա համար դու ուրախ եղի եւ ասա, ես ամենահարուստ մարդկանցից մեկն եմ, ես ժառանգություն ունեմ, Աստծո խոսքը ունեմ։ Ամեն։ Եվ այդ Աստծո խոսքը, որը ուղարկված է, եկել է որ գործի, որովհետեւ նա հավիտենական է, նա ամփոփող է, նա արարելու ունակություն ունի, հրաշքգործելու, կյանքեր փոխելու, բժշկելու եւ ամեն բան խնդրվածք, աղաչանք իրագործելու։ Համաձայն եք սրա հետ թե ոչ։ Գիտեք Սաղմոս 119-րդ գլխում 89-րդ խոսքում այսպես է ասում։ Որովհետև ես ուզում եմ, որ մենք հասկանանք, որ Աստծո խոսքը հավիտենական է։ Սա կարևոր է, որ մենք հասկանանք։ Դուք կարող եք բառեր եք արդեն բազմաթիվ անգամ լսել եք Աստծո խոսքը հավիտենական է, Աստված հավիտենական է, մարդը հավիտենական է, բառեր կա լսել եք, բայց այդ բառերը այնքան եք լսել, նրանք արժեքը կարծես թե կորցրել են ձեզ համար, ձեր կյանքի մեջ, նրանք արժեքազրկվել են, դուք այդքան էլ լուրջ ուշադրություն չեք դարձնում այդ խոսքերին, ինչի համար, որովհետև սովորական խոսքեր են դառել, սովորական բառեր են դառել, բայց ես ուզում եմ մի բան հորդորել քեզ եւ խրատել եւ ասել, որ սիրելի Աստծո մարդ, Աստծո տղա, Աստծո աղջիկ, երբևիցե թույլ մի տա Աստծո խոսքը քո համար սովորական դառնա, որովհետև Աստծո խոսքը սովորական խոսք չի, նա Աստծո խոսք է, նա Աստծո բերանից դուրս եկած խոսք է, նա Աստծո ճշմարիտ խոսքն է։ Դրա համար թող այդ խոսքերը քո համար սովորական չդառնա, եւ երբ որ մենք խոսում ենք, որ Աստծո խոսքը հավիտենական է, ուրեմն մենք ինչի նկատի ունենք։ Սաղմոս 119-ն է, այսօր կարծեմ այս Սաղմոսը կարդաց մեր քույրիկը, թե չէ, եթե չեմ, 117-ն ես կարդաց է։ Ուրեմն համենայն դեպս մի հատ դրվագ կար, որ այնտեղ էլ կա, այստեղ էլ կա։ Ով Տեր, քո խոսքը հավիտյան հաստատված է երկնքում։ Ով Տեր, ինչ ասում ով Տեր, քո խոսքը մի հատ էլ, ով Տեր հաստատված է։ Մի հատ էլ ասենք, ով Տեր, քո խոսքը հավիտյան հաստատված է երկնքում։
Գիտեք ինչի մասին է խոսքը? Խոսքը հաստատության մասին է։ Այն ինչ որ հաստատված է, սա հիմք է։ Այն ինչ որ հաստատված է, սա ամրություն է։ Սրա վրա կարելի է ամեն ինչ կառուցել։ Ինչի համար? Աշխարհի ամենամեծ կառույցները, որ ձևավորված են Աստծո խոսքով, այսօր նրանք հիմք ունեն։ Գիտեք, ամենամեծ կամ թեկուզ ամենափոքր աստղը քանի միլիոն անգամ մեծ այս երկիր մոլորակից։ Մի քանի 100 անգամ, 100 միլիոն անգամ մեծ ամենափոքր աստղը այս երկիր մոլորակից։ Գիտեք, եւ այդպիսի աստղեր լիքն են տիեզերքում։ Եվ ոչ միայն աստղեր, այլ այդպիսի գալակտիկաներ, ինչպիսի մեր գալակտիկան է, լիքն են տիեզերքում։ Եվ նրանք շատ մեծ են, շատ հսկա են այդ աստղերը։ Շատ մեծ մոլորակներ կան, որ այս երկիր մոլորակից միլիոն անգամ մեծ են, բայց կարևորագույն մի հատ հարց. ինչից են, որտեղ են հենված, հաստատված այս մեծ բաները։ Այս մեծ բաները ունեն հաստատություն, որոնք հենված են այդ հաստատության վրա, եւ այդ հաստատությունը Աստծո խոսքն է։ Լսում եք, ամենամեծ բաները, հզոր բաները, ամենամեծ աստղերը, մոլորակները հենված են ինչի վրա։ Նրանք հենարան չունեն, նրանք հիմք չունեն, հող չեն փորել, որևիցե մեկը հող չի փորել, որ հիմք դնի աստղերի համար, որևիցե մեկը հիմք չի փոխել, որ հիմք դնի մոլորակների համար, բոլոր այդ հսկանները նրանք հիմք ունեն եւ այդ հիմքը Աստծո խոսքն է, որքան կարեւոր է Աստծո խոսքը, որքան մեծ է Աստծո խոսքը, որքան զորավոր է Աստծո խոսքը, նա հավիտենական խոսք է, հաստատված է հավիտենական երկնքում։ Լսում եք, հաստատված է։ Դրա համար մենք գործ ունենք, երբ որ խոսում ենք Աստծո խոսքի մասին, մենք գործ ունենք հավիտենական հաստատության հետ։ Երբ որ մենք խոսում ենք Աստծո խոսքի մասին, մենք գործ ունենք հավիտենապես հաստատված երկնքում մի կարևորագույն արժեքի մասին։ Դրա համար սա հենց այնպիսի բան չի։ Հենց այնպես մի կարդա քո Աստվածաշունչը։ Հենց այնպես մի լսի քարոզներ։ Այլ ամեն ինչի մեջ դու փնտրի այդ հաստատությունը, Աստծո խոսքի հավիտենական հաստատությունը, որովհետև նա, որ դուրս է եկել Աստծո բերանից, պարաբետ չի վերադառնա, եթե դու թույլ տաս ընկնի քո սրտի մեջ։ Նա կփոխի քո կյանքը, նա արմատապես կձևավորի քո միտքը, նա արմատապես կփոխի քո գալիքը եւ օրհնություններ կբացի քո ճանապարհների մեջ։ Տերը ուզում է, որ իր ժողովուրդը իրոք փառքից փառք, զորությունից զորություն գնան։ Նրա Տերը ուզում է, որ իր ժողովուրդը կարողանա սրբության մեջ հաղթանակող եղնի, ամեն օր սրբությամբ ապրի եւ ամեն օր պղծություններին մերժի, ամեն չար մտքերին մերժի եւ Տիրոջ խոսքով ինքը ապրի Աստծո սրբության եւ կատարելության մեջ։ Ահա ինչա ուզում Տերը տեսնի իր ժողովրդի մեջ։ Նա չի ուզում տեսնի խեղճ, թշվառ, կիսահավատ, թերահավատ կամ անհավատ ժողովուրդ, վախերի, երկյուղների, ցավերի, անեծքների, հիվանդությունների, մտքերի ամենատարբեր հարցակումների մեջ գերի վարված ժողովրդի Տեր ուզում է հզոր ժողովուրդ տեսնի, վստահ ժողովուրդ իր հավիտենական խոսքի վրա, որ իր խոսքի վրա կանգնած է այս ժողովուրդը անսասան հզոր ձևով եւ այս ժողովուրդը այդ խոսքով գնում է առաջ խավարին դեմ հաղթելու եւ գերիվարելու մեղքը եւ չարիքը, որը թշնամին փորձում է բերի։ Ով է հասկանում ինչ եմ ասում։ Տերը իրոք ասում է ամեն բան փոխի մեր կյանքի մեջ։ Աստծո խոսքը բոլորովին ժամանակավոր խոսք չի։ Ինչի համար ժամանակավոր չի։ Մենք գիտենք, որ ժամանակավոր բաները նրանք անցողիկ են։ Դուք ինձ ասեք, քանի իմպերիա, հա? Քանի իմպերիա է անցել այս 2000 տարիների ընթացքում։ Քանի թագավորություններ են քանդվել, քանի թագավորներ են մեռել, քանի պետություններ են փոխվել, եւ ինչեր է տեղի ունեցել, եւ այս ամենը տեղի է ունենում, այս երկրի վրա այն ինչ որ ժամանակավոր է փոխվում է, քանդվում է, եւ նրանք ասենք վերանում են
հները մեռնում են, նորերը գալիս են, բայց Աստծո խոսքը բոլոր ժամանակներում անփոփոխ է եւ հավիտենական է եւ նա չի փոխվում եւ նա իր ուժը չի կորցնում։ Դրա համար Աստծո խոսքը երեք, այսօր ու հավիտյան նույնն է։ Մի բան, որ հավիտենական է, նա հաստատված է երկնքում, նա բոլոր ժամանակներում գործում է, նա բոլոր ժամանակներում դրսևորվում է։ Այդ խոսքը դարերի ընթացքում չի հնանում, չի թուլանում, չի կորցնում իր ուժը եւ կարողությունը։ Եվ սա մենք պետք է իմանանք, որ սա այսպես էլ կա Աստծո խոսքը, երբևիցե իր ունակությունները չի կորցնում, իր ուժը չի կորցնում։ Ով է հավատում սրան։ Այսօր մենք վերջում պետք է աղոթենք որոշ բաների համար, դրա համար կտեսնենք ձեր հավատքի չափը եւ ձեր հավատքի կարողությունը, ինչքան եք դուք ուշադիր լսում եւ ինչքան եք այս հավատքով ընդունում այս խոսքը, որովհետեւ ասենք ամեն բան չի, որ մենք պետք է մենակ ասենք գլխով անենք, բայց իրականում մեր սրտերը այդքան էլ չհավատան այդ ճշմարտություններին։ Գիտեք, մի քանի բաներ, որ մենք պետք է իմանանք, Աստծո խոսքը մարմնանում է։ Եսային այսպես ասում 55:11 խոսքում հաջողություն կունենա այն բանում, ինչի համար ես ուղարկել եմ նրան։ Հաջողություն կունենա։ Այսինքն խոսքը Տերը հենց նես չի ուղարկել։ Տերը ուղարկել է իր խոսքը նրա համար, որ այդ խոսքը հաջողություն ունենա։ Ում կյանքում, որտեղ։ Քո կյանքում, իմ կյանքում, այս երկրի մեջ, մեր սրտերի մեջ։ Այսինքն Աստված պարապ չի ուղարկել իր խոսքը, ուղարկել է միայն մի նպատակով, Աստծո խոսքը, ուղարկված խոսքի նպատակը հաջողություն ունենալն է։ Ինչ ունենալը։ Հաջողություն ունենալը։ Ուրեմն Աստվածաշունչ գիրքը, որ մենք կարդում ենք նրա համար, որ ամեն օր այդ խոսքը հաջողությունների հասնի մեր կյանքի մեջ։ Ամեն օր հաջողություններ բերի մեր կյանքի մեջ։ Մենք համաձայն ենք սրա հետ։ Հովհաննես ավետարան առաջի գլուխ 1 առաջի եւ 3-րդ խոսքերը եւ 14 խոսքին էլ կանրադառնանք։ Սկզբում էր խոսքը եւ խոսքը Աստծո մոտ էր եւ խոսքը Աստված էր, նա սկզբում Աստծո մոտ էր, ամեն ինչ նրանով եղավ եւ առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ եւ այդ խոսքը ինչ էր։ Աստված էր։ Ուրեմն Աստծո հավիտենական խոսքը, լոգոսը, Աստծո հավիտենական խոսքը, լոգոսը, ինչ դառավ, մարդ դառավ։ Այսինքն Աստծո հավիտենական խոսքը կարողություն ունի ինչ անելու, մարմնանալու։ Ինչքան կարևոր է, որ մենք հասկանանք, որ խոսքը ուժ ունի եւ կարողություն ունի մարմնանալու, ձևավորվելու, ձև ստանալու, բնույթ ստանալու։ Եթե մենք տեղ ենք տալիս Աստծո խոսքին, այդ Աստծո խոսքը ինքը մարմնանում է, ձևավորվում է եւ ձևավորում է մեզ, մեր կյանքը։ Մեկը կա որ սրան ասի ամեն, որովհետեւ խոսքը Աստծո մոտ էր եւ խոսքը ինչ եղավ։ Մարմին դառավ։ Այսինքն խոսքը Աստծո մոտ էր, խոսքը մարմին ստացավ։ Եվ այդ խոսքը այսօր որ Աստծո բերանից դուրս է եկել է ինչի համար, որպեսզի մարմնավորի մի նոր բան մեր մեջ, մեր կյանքի, մեր մտքերի, մեր զգացմունքների մեջ մարմնավորվի, ձևավորվի, ինչ որ մի բան փոխի, ինչ որ մի բան ձևավորի, ինչ որ մի բանից ազատագրի։ Ահա ինչի համար Աստված այս խոսքը ուղարկել է մեզ։ Ահա ինչի համար Աստված այս ամենը սովորեցնում է մեզ։ Հաջորդ բանը, որ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հղել, դա հետևյալում է։ Աստծո խոսքը ուղարկվեց մեզ, որ նա բժշկի եւ նա փրկի, անեծքներ քանդի եւ ճանապարհ բացի դեպի երկինք։ Այսինքն Տիրոջը խոսքը հեզնես չի եկել։ Տիրոջը խոսքը, Աստծո լոգոսը, հավիտենական խոսքը մարդ դառավ։ Եվ այս մարդացած խոսքը
ձևավորեց այս երկրի մեջ իր նպատակը, իր նպատակամղվածությունը, ինչի համար է ինքը եկել։ Ինքը եկել է, որպեսզի փրկի, բժշկի, ճանապարհ ցույց տա, դուր դառնա մարդկանց համար եւ ամբողջ մարդկությանը ազատի անեծքից եւ անեծքի հետևանքներից։ Այն ինչը որ այսօր մարդը դրա կարիք ունի։ Սաղմոս 107-ում ասում է 19-20-րդ խոսքում. Տիրոջը կաղաղակեն իրենց նեղության մեջ ու կփրկին իրենց տառապանքներից։ Ինչ կանին։ Տիրոջը կաղաղակեն իրենց նեղության մեջ, կա մեկը որ իր նեղության մեջ աղաղակել է Տիրոջը։ Եթե աղաղակել ես ինչ է արել Տիրոջ խոսքը, ու Տերը կփրկի նրանց իրենց տառապանքներից։ Իր խոսքը կղրկի, այս է կարևորագույն բանը։ Գիտեք, երբ որ դու նեղության մեջ ես շատ ժամանակ, օրինակ ես նոր մեքենա էի առել, ինձ փող էին օրհնել, նոր մեքենա էի առել, մի հատ են ռուսական մեքենա, Զիսյատկա են ասում, հա, 10-010 մագնիշի մեքենաներից էր, նոր, այնքան էի լավ զգում ինձ, նոր սալոնից, տենց առած մեքենա էր, երեկոները հավես էի անում, նստում էի, երաժշտությունը հոգևոր միացնում էի, գնում էի, գալիս էի, մի օր էլի տենց երեկոյան նստած, բան էի անում, գալիս էի տուն, մեկ էլ այդ ժամանակ դե որ սաղ կյանքը 0.1 ես քշե, հետո 0.10 ես քշում, ահագին տարբերությունը զգում ես, 0.1-ի համեմատ 0.10-ը լավ մեքենա է, ու մի անգամից մեկ էլ տենց գալիս էի, մի ամիս էլ չէի քշում, հայաթում էր, հայաթից մի փոքր հեռու, մի հատ այդ կանալիզացիայի բան կար, կալոդեց կար, հայերեն բառը էլի ամենահայերեն բառն է, կալոդեց կար, հա, լավ է, հաստատ չեմ կարա ասեմ, ավելավ ասեմ կալոդեց, ուրեմն մեկ էլ այդտեղ այդ իր էլի մի հատ հայերեն բառ ասեմ, կափարիչը լավ է, մեկը հայերեն ասեմ, իր կափարիչը սենց բաց էր, ես չէի նկատել, որ բաց էր, անձրևոտ, շաղոտ, ցեխոտ, կեղտոտ օր էր տենց, ես էլ երաժշտությունը հավեսով, միացած, բարձր լսելով գնում եմ, տղաս էլ կողքս էր, մեկ էլ մինչև տղես ասեց, այ պապ, արդեն ուշ էր, մի 40-ի թե 50-ի տակ արագությունն էլ մեջ չէր, սենց գնացինք ғրր, ու մեկ էլ մեքենան հայտնվեց գրիշի վրա, այս մեքենան հայտնվեց, ինքը առաջի ակերնա քաշող ուժը և շատ արագ մեքենան պտտեց գլխի վրա, հետա դուրս եկանք բան, սենց մեքենան ջարդված, առաջի մասը լրիվ ջարդել է, մատորի այդ դեմի բաները ջարդել է, կառոպկեքը սաղ ջարդել է, մի խոսքով այդ տակից գլուխ սաղ ջարդել է, մի հատ բագաժնիկ էր սաղ մնացել, ու բան եղավ, դուրս եկանք մեքենայից, գնացել եմ տուն, այդ մեքենան տեղավորենք, գնացել եմ տուն, ու սենց ասում եմ, դեր բայց խի, մեղքս որն էր, խի սենց եղավ, ախր օրհնել էին, ուրախությամբ քշում էի, խի սենց եղավ, ընկել Հակոբոս առաջի գլուխն եմ կարդում, ասում է, պես փորձությունների մեջ երբ որ ընկնեք, կատարյալ ուրախության արժանի բան համարեցեք, նորից եմ կարդում, ու գիտեք ոնց հասկանում եմ, որ չի տեղավորվում իմ ուղեղի մեջ, երբ որ տեսակ փորձությունների մեջ ես ընկնում, ասում եմ, կատարյալ ուրախության արժանի բան համարի, Ատեր ոնց կատարյալ ուրախության արժանի բան համարեմ, ավտոս ջարդվել է, նոր մեքենա էր, ամեն ինչը մի ամիս էլ չեմ քշել, ոնց ուրախության արժանի բան է, ու գիտեք, բանից պարզվում է, որ Աստծո խոսքը ունակություն ունի, ինչ անելու, փոխելու քո տրամադրությունը այն ժամանակ, երբ որ դա քո համար ծանր տրագեդիա է, եւ դու ծանր իրավիճակի մեջ ես հայտնվել,
Մեկ էլ Տերը դրա մեջ սովորացեց, որ սա կարևոր բան չի, սրա վրա տենց մի հենվի, մի ուրախանա։ Երկնքի արքայությունում քո անունը գրած է, այս սրանով ուրախացի, ուրախանալու են կամ բան ունես, ավտոյա ջարդվեց։ Ինչ եք կարծում, դրանով վերջացավ իմ կյանքի փորձությունները, իհարկե ոչ։ Մի հատ ուրիշ մեքենա առա, էլի սիրեցի այդ մեքենան, Զաֆիրա էր, Օփել, գնում ենք ռեաբիլիտացիոն կենտրոն, այնտեղ նարկոմանների կենտրոն ունենք Ռուսաստան, գնում ենք Մարինե Քյուրիկի հետ ռեաբիլիտացիոն կենտրոն, մառախուղ, մառախլապատ, շատ վատ եղանակելի, ու տենց առավոտ շուտ դուրս ենք եկել, ամբողջ Ռուսաստանում կարող է մանգաս շատ հազվադեպ գտնես, դե ամբողջ չէ, բայց կենտրոնական Ռուսաստանում հազվադեպ գտնես մի ճանապարհ, որ կարող է ուղիղ ճանապարհը, այսինքն անմիջապես ռիսկի թեքվի, տենց բան հազվադեպ է Ռուսաստանում։ Այդ ամբողջ Սամարայի տարածքում մի հատ տենց փողոց կար, ճանապարհ, եւ այդ փողոցին այդ ճանապարհին մենք ռաստ եկանք, ամբողջ ուղիղ եկանք, մառախլապատեր ու մեկ էլ մինչև ճոկեցի, որ զնակները ցույց են տալի, որ արդեն թեքվում ես, այսինքն գայաձև ռուսերեն, արդեն ուշ էր, մինչև արկելակեցի, այդ էլ երկաթ գծի բաներն են գնում, ռելսերը, մինչև տեսա, ուրեմն արդեն ուշ էր, մեքենայի ռուլը, Տեր Հիսուս, պտտեցի, մեկ էլ մի 10 սանտի չբավարարեց, 10-15 սանտի չբավարարեց, որ մինչև վերջ պտտեմ, խփեցինք առաջի ակով այդ երկաթ գծի այդ սվետաֆորին, որ լույսա, կարմիր լույսա եւ կանաչ լույսա արձակում, sense զգուշացնող, խփեցինք դրան, ակը թռավ, առաջի ակը, այն մյուս ակն էլ տրակեց, եւ մեքենան տենց արագությունով ընկավ այդ երկաթ գծի ռելսերի վրա։ Դուրս եմ եկել երկու միտք է իմ գլխի մեջ, կատարյալ ուրախության արժանի բան համար։ Երկրորդ միտքը ասում, բատիրոջը ասա, բամիխից են ցեղավ։ Ու այս երկու միտքը իմ գլխի մեջ ինձ ուտում են։ Եվ չգիտեմ, հիմի ուրախանամ։ Եվ դեռ ուրախանալու վաղտը չէր, որովհետև մեկ էլ մառախուղի մեջից գնացքի բու ձենն է գալիս, մայնեն ասում եմ դուրս արի, մայնեն է վախից, ոտերը թուլացել հա, ես չեմ կարա դուրս գամ, մայնե դուրս գնացքը գալիս է թռի, ես չեմ կարա դուրս, նստեցիր, ասի Հիսուս ջան, օգնի, էտա խոդի տվեցի, խոդին գամ մեքենան, ուրեմն միակով այդ գծերի վրից են ոնց դուրս եկավ այդ մեքենան, Օփելը լավ մեքենա է, Զաֆիրան, ռեկլաման եմ Օփելին մի քիչ, այդ ոնց այդ միակով ճպրպորելով դուրս եկավ այդ գծերի վրից, տակը ռեզիններ կար, այս ռեզինները պոկելով այդ միակը, այն միակը դե չկա, գրսելով, սաղ պոկելով այդ ռեզինները հետս, մի կես մետր անցա գնաց անցավ հետևից, վերջը, մայնեն ինչպես միշտ բողոքեց, դու տենց էլ քշել չսովորեցիր, վերջը, դե կանանց խասյաթ է, ինչ ասենք, ապրես, մայնեն ասեց, քշի կգնա մեքենան, ու քշեցինք ու գնաց, մի խոսքով, գիտեք երկրորդ անգամ ես սովորեցի ասել Տեր, քեզ փառք, քեզ պատիվ ու քեզ մեծարանք, ուրախանալու բան ունեմ, որովհետև գնացքի տակ չընկանք եւ գնացքը մեզ չտրորեց եւ մենք չմահացանք այդ գծի վրա։ Գիտեք, օդի իշխանը ամեն օր մեր դեմ պատերազմում է։ Ամեն օր մենք անցնում ենք մահվան դաշտով, մահվան շուքով, մահվան ձորի մեջով։ Եվ ամեն օր թշնամին ուզում է մեզ սպանի, մեզ ոչնչացնի, մեր վրա հարձակումներ է ձևավորում, ամեն ինչ ծրագրավորում է, որպեսզի մեզ կանգնեցնի։ Բայց մենք պետք է ասենք, որ մենք ուրախ ենք ամեն փորձություններ անցնելով, որովհետև մեր Տերը
մեր հետ է եւ չարից պիտի չվախենանք։ Եթե մահվան շուքի այդ զորի մեջով էլ անցնենք, Տերը մեզ չի թողնի, որովհետեւ նրա ցուպը ու գավազանը մեր ձեռքին է։ Ամեն։ Տերը իրոք իր օրհնություններով, իր ներկայությամբ մեր հետ է եւ Տերը ուզում է, որ մենք իր այս խոսքին վստահենք, իր խոսքով ապրենք, ամենածանր իրավիճակների մեջ իր խոսքով ապրենք, ամենածանր իրավիճակների ժամանակահատվածի մեջ իր խոսքին հենվենք։ Մեր ցավերը, Տերը Եսայի մարգարեն ասում է, որ մեր ցավերը կրեց, մեր վերքերը իր հետ տարավ, մեր վշտերը իր վրա վերցրեց, իր վերքերով մենք բժշկվեցինք։ Սա այն առաքելությունն է, որ Տերը բերել է երկիր։ Սա պատահական խոսք չի, սրանք պատահական բառեր չեն, որ Եսային ասում է, որ մեր ցավերը ինքը կրեց, սա պատահական խոսք է, որ Աստծո բերանից դուրս է եկել եւ Եսային ասում է Աստծո բերանից դուրս եկած խոսքը, մեր ցավերը ինքը կրեց, մեր վշտերը իր վրա վերցրեց, ով վերցրեց, խոսքը վերցրեց իր վրա, Աստծո խոսքը, որը երկնքից եկել էր երկիր, Աստծո խոսքը իր վրա է վերցրել, մեր ցավերը, Աստծո խոսքը իր վրա է վերցրել մեր անեծքները, Աստծո խոսքը իր վրա է վերցրել մեր բոլոր հիվանդությունները, եւ սրա համար մենք պետք է խորը տեղ տանք Աստծո խոսքին, որովհետեւ Աստծո խոսքը եկել է, որ հարցեր լուծի այս երկրի մեջ Աստծո ժողովրդի կյանքի վրա։ Սա այն առաքելությունն էր, որ Հիսուս Քրիստոսը ներկայացնում է իր ապրած կյանքի մեջ, անշուշտ մեր ցավերը ինքը կրեց, մեր վշտերը իր վրա վերցրեց, իր վերքերով մենք բժշկված ենք։ Այսօր այս խոսքերը ունենք մենք Աստվածաշունչ գրքի մեջ որպես Աստծո կենթանարար խոսք, հավիտենական խոսք, անփոփոխ հավիտենական խոսք։ Ունենք թե չունենք։ Ունենք։ Հարց. ովքեր են որ այսօր հենվում են Աստծո այս հավիտենական անփոփոխ խոսքին եւ իրանք տեսնում են այս հրաշքները իրանց կյանքի վրա, ամեն օր իրանք տեսնում են ինչպես է իրանց հիվանդությունները բժշկվում, իրանց վերքերը բժշկվում, իրանց անեծքների կապանքները քանդվում եւ իրանք ոնց են ամեն օր փրկվում իրանց մեղավոր էությունից։ Գիտեք, սա կարևոր բան է, սա պարապ խոսք չի, այս խոսքը եկել է, որ ինչ որ մեկի կյանքում գործ անի, այդ մեկը ասա դա ես եմ եղնելու, դա եկել է, որ իմ կյանքում գործ անի, որովհետև կարող է մեկի կյանքում անի, մյուսի կյանքում չանի, ինչի համար, որովհետև մենք բաներ ունենք, որ պիտի անենք։ Մատթեոս ավետարանն ասում է միայն մի 8-րդ գլուխի 13-րդ խոսքում սա այն հարյուրապետի հավատքի մասին է ասում, բերեք լավ, այդ պատմությունը կարդանք մի փոքր Մատթեոս ավետարանից, որպեսզի մեզ համար ավելի պարզ եղնի։ 8-րդ գլուխ 5-րդ խոսքից կարդանք. Եվ երբ Հիսուսը մտավ Կափառնայում, նրան մոտեցավ մի հարյուրապետ, որն աղաչում էր նրան եւ ասում Տեր, ծառաս տանը անդամալույց պարկած չարաչար տանջվում է։ Եվ Հիսուսը նրան ասաց. Ես կգամ եւ կբժշկեմ նրան։ Հարյուրապետը պատասխանեց եւ ասաց. Տեր, ես արժան չեմ քեզ իմ հարկի տակ ընդունելու, բայց միայն մի խոսք ասա։ Ինչ? Գիտեք ինչի համար զարմացավ Հիսուսը հարյուրապետի հավատքի վրա, այս բառի վրա, միայն մի խոսք ասա։ Այսօր ինչի կարիք դու ունես։ Եթե դու այսօր դժվարություններով ես եկել այստեղ, հիվանդություններով, ցավերով ու խնդիրներով, այսօր գործի դիր հարյուրապետի պես քո հավատքը, որովհետև այսօր դու միայն մի խոսքի կարիք ունես, մի խոսքի կարիք ունես։ Ինչ արա, որովհետև հարյուրապետը հավատաց Հիսուսի բերանից դուրս եկած մի խոսքին, այդ մի խոսքը, որը կարող էր իրավիճակ փոխել։ Եվ ինչի համար, որովհետև հարյուրապետը ինչպես էր մտածում, ինքն էլ իշխանություն ունեցող մարդ է։ Մեկին ասում է գնա,
100 զինվոր ունի։ Գնում է, մյուսին ասում է արի, գալիս է, այն մեկին ասում է այս բանը արա, անում է եւ ինքը հասկանում է խոսքի ազդեցությունը, ուժը, զորությունը, նրա կարևորությունը։ Եվ ինքը ինչ էր անում։ Մտածում էր, որ ինքը եթե այդքան իշխանություն ունի, բա որքան առավել այս Մեսիան, որ եկել է երկնքից, նրա խոսքը իշխանություն ունի։ Եվ նա ասում էր, այդ մի խոսքդ, որ դու ասես, իմ ծառան կբժշկվի, պետք չի, որ դու գաս իմ տուն։ Քրիստոս պատրաստ էր գնար, բայց ինքը ասավ, չէ, պետք չի, որ դու գաս, միայն մի խոսք ասա։ Այսօր շատ խոսքեր կա, որ Հիսուսի բերանից դուրս է եկել եւ մեր գրքի մեջ կա։ Այն մի խոսքը, որի կարիքը դու ունես, գտի այդ մի խոսքը ամեն օր կարդալով Սուրբ Գիրքը, որը կարող է քեզ արմատապես բժշկել։ Ինչի համար, որովհետև այդ խոսքը, որ դու գտնես, դա երկնքի արքայությունում հավիտենական հաստատված Աստծո կենթանի խոսքն է։ Եվ այդ հավիտենական հաստատված խոսքը կարող է արմատապես փոխել քո մտածելաձևը, քո կյանքը, քո գալիքը, քո ապագան։ Եվ այսօր ինչ գործ ունես դու անելու, քո միակ գործը, որ ունես անելու, դա քո հավատքը ուժեղացնելն Աստծո խոսքի հանդեպ։ Ամբողջ ջանքդ, ուշքդ, ուշադրությունը դարձրա, որ ել ավելի խորը արմատապես հավատաս Աստծո կենթանի խոսքին, Աստծո ամփոփող խոսքին։ Մի հատ պատմություն էլ պատմեմ եւ շատ ձեզ չեմ ծանրաբեռնի։ Գիտեք, Լեսթեր Սամերլին երևի լսած կլինեք շատերդ։ Լեսթեր Սամերլը մի պատմություն էր պատմում, ասում է Արգենտինայում թե լատինաամերիկական երկրներից մեկում կոնֆերանս անում եւ այդ բժշկության կոնֆերանս մի քանի օրյա ամեն տարի այդ քաղաքում կարծես թե իրանք կոնֆերանս են անելուց եղել եւ ասում է մի անգամ տենց արեցին կոնֆերանս աղոթեցինք վերջում հիվանդների համար եւ հիվանդները եկան բոլորը արդեն ովքեր որ բժշկվեցին վերջում ասացին ով վկայություն ունի թող գա իր վկայության խոսքը ասի թե ինչպես Տերը բժշկեց իրեն ասում է մարդիկ եկան գալիս էին հերթով մեկ է մի հատ կին եկավ մեծ զոբ ուներ բգիտակ եւ ասում է այս կինը եկավ եւ ասեց միկրոֆոնը վերցրեց ասեց երբ որ Լեսթեր Սամերլը քարոզում էր եւ ասեց որ Հիսուս Քրիստոսի վերքերի հիմա ձեզ բժշկում են, ասում է, ես այդ պահին մի անգամից բժշկվեցի, որովհետև հավատացի, որ Քրիստոսի վերքերը հենց հիմա ինձ բժշկում են։ Եվ ասում է, ես ուզում եմ ասեմ, որ ես բժշկված եմ։ Ժողովուրդը ծափ տվեց, ուրախացավ, ասում է, գնացինք, հաջորդ տարի նույն ժամանակ, նույն ժամանակի ընթացքում նորից կոնֆերանս, նույն վայրում, նույն քաղաքում, նույն դահլիճում եւ ասում է նորից ավետարանեցինք, նորից մարդիկ եկան, հիվանդությունների համար աղոթեցինք, նորից ասեցինք ով վկայություն ունի թող գա, մեկ էլ մարդիկ եկան ու ասում է մեկ էլ տեսանք էլի այդ կինը եկավ։ Այս կինը եկավ, ասում է էլի այդ զոբը կախված, բգիտակ եկավ միկրոֆոնը վերցրեց, ասում է մի տարի առաջ, երբ որ Լեսթեր Սամերլը ասեց Հիսուսի վերքերով դուք հիմա բժշկված եք, ես հավատքով վերցրեցի այդ բժշկությունը ու ուզում եմ ասեմ, որ մի տարի է արդեն ես բժշկված եմ զոբից։ Այս ժողովուրդը ասում են, այս կինը ոնց է մտածում էլի, սա զարմանալի մտածելաձև է։ Վերջը, դենց լավ չեն ծափ տալիս, բայց էլի ծափ են տալիս։ Մի տարի էլ անցնում, հաջորդ տարին էլի նույն տեղը, նույն վայրում, նույն քաղաքում, նույն դահլիճում էլի կոնֆերանս անում, էլի նույն Լեսթեր Սամերլը, մեկ էլ նորից էլի աղոթում են, բանից հետո ավետարանչությունից հետո բոլոր հիվանդների համար աղոթում են, նորից ասում են, ով վկայության խոսք ունի, թող գա իր վկայությունը տա։ Լեսթեր Սամերլն ասում է, այս անգամ արդեն ուշադիր է, հիտենամ այդ կինը գա թե չկա։ Մեկ էլ ասում է, տես այդ կինը էլի գալիս է։ Էլի զոբը վրան մեծ կախված ասում է։ Եկավ ու ասում է, կայնեց ու ասեց 2 տարի առաջ, երբ որ Լեսթեր Սամերլը ասեց Տեր Հիսուս Քրիստոսի վերքերով դուք բժշկված եք, ես ասում եմ վերցրեցի հավատքով այդ բժշկությունը, ուզում եմ ասեմ, որ 2 տարի է ես Հիսուսի վերքերով բժշկված եմ զոբից։
Վերջը, այս անգամ այլ շատ քիչ մարդիկ են ծափ տալիս, արդեն սա ճանաչում են այդ կնոջը, այդ հովիվներից մեկը մոտենում ասում, այ քույրիկ ջան, դու քեզ հայլում տեսել ես, եկա զոբը կախված, դու եկել ես ասում ես բժշկվել եմ, այս քույրիկը շատ տրտվում է, տրտմած գնում է տուն, ընկնում է ծնկների վրա ու սկսում է աղոթել, աղաղակել, նայում է երկինք ասում է Տեր, այդ քո ժողովուրդ կոչվածը չի հավատում, որ ես բժշկվել եմ, այս վերացրա թող սա էլ անցնի, որ հավատան դրանք, խնդրում եմ, այդ կոնֆերանսը երեկօրյա կոնֆերանս է եղնում, հաջորդ օրը էլի ավետարանչություն, էլի հիվանդների համար աղոթք, էլի վկայության խոսք, մեկ էլ Հեստեր Սաբարյանը տենում ասում է, տես այդ կինը նորից բարձանում է բեմ, ասում է, բարձացավ բեմ, վերցրեց միկրոֆոնը, բայց ասում է, այս անգամ զոբը վրեն չես։ Ասում է, ես երեք աղոթեցի Տիրոջը, ասեցի Տեր, քո ժողովուրդը չի հավատում, որ դու ինձ բժշկել ես։ Այս պոկի ես էլ հեռացրա, որ ես լրիվ ցույց տամ, որ ես բժշկված եմ։ Ասում է, Տերը հետ էլ տարավ, որ դուք անհավատներ հավատաք, որ Տերը ինձ բժշկել է։ Գիտեք ինչքան կարևոր է հավատքը։ Հավատք Աստծո հավիտենական եւ անփոփոխ խոսքին։ Երբ որ մարդը հավատում է Աստծո հավիտենական եւ անփոփոխ խոսքին, այդ խոսքը, որը դուրս է եկել Աստծո բերանից եւ հասել է մեզ, այդ խոսքը, որ երկնքից իջավ եւ ձևավորվեց եւ ուրիշ մարմին առավ, այդ խոսքը նույն ձևի այսօր կարող է նոր ձև ստանալ քո կյանքի մեջ, հիվանդությունը առողջության փոխել, անեծքը օրհնության, անհաջողությունը հաջողության, տրտմությունը ուրախության, կորուստը փրկության եւ Տերը այսօր կարող է հրաշք անել, եթե գտնվի մեկը, որ հարյուրապետի պես հավատա մի խոսքին, որ Տիրոջ բերանից դուրս է եկել։ Եվ թող Տիրոջ բերանից դուրս եկած այդ մի խոսքը այսօր հրաշք անի ձեր կյանքի մեջ։ Այսօր հրաշքի օր է։ Այսօր հրաշքի ժամանակահատվածք է։ Եվ այսօր մենք կտեսնենք ով է հավատում ձեզանից Աստծո այդ բերանից դուրս եկած մի խոսքին, որ Տերը ասել է։ Ով է ձեզանից այսօր նա, ով հավատում է այդ հավիտենական եւ անփոփոխ խոսքին, որ ասվում է, որ Տերը իր վերքերով մեզ բժշկել է։ Սա արդեն վերջակետ է դրված ստեղ։ Եթե մեկը կա, որ այս մի խոսքին հավատա, այսօր ինքը պիտի բժշկվի։ Դրա համար ես պիտի աղոթեմ հիվանդների համար։ Եվ պետք է գործի դնենք մեր հավատքը, ձեր հավատքը, իմ հավատքը, եւ մենք համատեղ պետք է հավատանք Աստծո անփոփոխ եւ հավիտենական խոսքին, որը կարողություն ունի եւ ուժ ունի ինչ անելու, մարմին ստանալու, փոխելու եւ ամբողջությամբ փոխելու, հիմնովին փոխելու մարդու կյանքը, գալիքը, ապագան։ Այսօր դուք որոշ բաների հավատացել եք Տեր Հիսուս Քրիստոսի խաչին, հավատացել եք ձեր մեղքերի թողությանը, հավատացել եք, որ մահից հետո, եթե մեռնեք էլ կյանք պիտի ունենաք։ Այսօր բաներ կա, որ հավատացել եք եւ դուք ձեր հավատքի պատճառով ժամանակ առ ժամանակ աճում եք, հարատևում եք եկեղեցի գալով եւ մեծանում եք հոգեվոր։ Բայց մենք կանգ առնելու իրավունք չունենք, որովհետեւ թշնամու ողջ նպատակը մեզ կանգնեցնելն է։ Մենք պետք է ասենք ոչ։ Մենք կանգնելու բոլորովին ցանկություն չունենք։ Մենք ամեն օր փոխվելու եւ փոփոխության ենթարկվելու ցանկություն ունենք։ Դրա համար մենք ընդունում ենք Աստծո
այդ հաստատուն, հավիտենական եւ անփոփոխ խոսքը, եւ այդ խոսքի վրա հենում ենք մեր ողջ կյանքը, կառուցում ենք մեր ողջ մտածելաձևը, կառուցում ենք մեր ողջ գալիքը, մեր ողջ ապագան իր խոսքի վրա, իր հավիտենական խոսքի վրա, որովհետեւ Տերը խոստացել է, որ պիտի շարժի մեկ անգամ եւս ոչ միայն երկիրը, այլ նաեւ երկինքը, պիտի սաղ շարժվի, եւ այն ինչ որ շարժական է, պիտի քանդվի, քարուքանդ եղնի, հիմնահատակ եղնի, միակ բանը, որ պետք է անշարժ կանգնի ու մնա, դա իր խոսքն է եւ իր խոսքի վրա հենված ժողովուրդն է, ուրեմն կառուցի քո տունը իր խոսքի վրա, կառուցի քո կյանքը իր խոսքի վրա, հավիտենական եւ անփոփոխ խոսքի վրա, եւ թույլ տուր, որ հավիտենական եւ անփոփոխ Տիրոջ խոսքը քեզ ամրացնի, որ երբ որ շարժվի երկինքն ու երկիրը, այդ հավիտենական Աստծո խոսքի վրա կառուցված հիմքերով տունը, մարդը չշարժվի եւ չկործանվի։ Ամեն։ Ուրեմն իմ կոչը ինչու՞մ է կայանում։ Իմ կոչ կայանում է նրանում, որ մենք այսօր աղոթենք։ Ուրեմն եթե կա փոփոխական միտք, եթե կա կասկածներ, այսօր կասկածները փարատելու, քանդելու ժամանակն է, այսօր ամեն, ասենք, անհաստատ բաները քանդելու ժամանակն է, եւ ինչ որ փոփոխական է պիտի այսօր անցնի, ու մենք պետք է հավիտենական խոսքի վրա կառուցենք մեր հավատքը։